Ես Հրաշտեն Վարդանյան, զբաղվում եմ ջուդո մարզաձևով, պետք է ամենամարտը 77 կիլոգրամ քաշային կարգում, հակառակորդից ցանկանում եմ հաջողություն եւ անվնաս մենամարտ։ Ես Դավիթ Խաչատրյանն եմ, ներկայացնում եմ Art Fighting Federation, գտնվում եմ լավ մարզավիճակում, Հրաշտինը ցանկանում եմ անվնաս մենամարտ։ Ապուի տանկյունում է գտնվում Հրաչյա Վարդանյանը, 20 տարեկան, 77 կիլոգրամ, մարզվել է ձյուդո մարզաձևով, Հրաչյա Վարդանյան! Նրա մրցակիցն է կարմիր անկյունում Դավիթ Խաչատրյանը, անցկացրել է 4 մենամարտ, ունի 4 հաղթանակ, Չունի պարտություն, 22 տարեկան, 77 կիլոգրամ, ներկայացնում է պրոֆեսիոնալ Arm Fighting Federation. Դու պատրաստ ես, դու պատրաստ ես, բարդ!
Հորանցի խեղտում հնարքով այս 7-րդ գեղեցիկ մենամարտում հաղթող է ճանաչվում Դավիթ Խաչատրյանը Իսկ պարգևատրման համար այս տարանք հրավիրում Մարուն Ֆայթինգ Ֆեդերացիայի նախագահ Ղուկասյանի և Ֆեդերացիայի Հայաստանի Հանրապետության և ԱՊՀ-ի բազմակի չեմպիոն Ռոման Միրզոյանին։ Ռոման Միրզոյանը բավականին գոհ է։ Շնորհավորում եմ երկու մարզիկներին էլ արժանի մրցակիցներ, քո խոսքը լսում ենք։ Շնորհակալ եմ Դավիթից, ու մնացած բոլոր մրցակիցներից, խոսքը շնորհակալ եմ։ Հնարավոր է ռևանշ հրավիրել Դավիթին։ Անպայման։ Անպայման։ Դավիթ ջան, դու պետք է ընդունես փաստորեն։ Պարտադիր։ Իսկ ինչ կմաղթես քո մրցակցին, բավականին հետաքրքիր մրցակից էր։ Ավելի լավ պատրաստվեց, որ մենք անգամ գոնե երկրորդ հաշվում։ Դե արդեն հասկացար ինչ էր, նա էլ ոչինչն է ձեռնոց նետեց, սա 42 մարզիկներին են,